Պարոն քաղաքապետ, դա ժողովը բարույթ էր հարցել պարոն Մարտյան ձեր դեմ, որ դու քաղաքապետ դինելով հանդերս նաև ձեր ՍՊ-ն եք ղեկավարել եւ այնտեղ փաստորեն արվա միջոցը ընդունում է, որ ամեն դեպքում իրենց ձեր դիտակում ասած փաստաթղթերը դա էլ կայացնում։ Սա իրականում շատ ցավալի փաստ է ինձ համար, որ Հայաստանում դաշտը այս վիճակում է, ինչու եմ սա ասում, որովհետև այստեղ երկու կոմպոնենտ կա, մի կոմպոնենտը կապված է լրատվամիջոցների հետ, մյուս կոմպոնենտը կապված է նորաստեղծ այդ կոռուպցիայի հանձնաժողովի հետ, որից սկսեմ, կարող եմ սկսել լրատվամիջոցներից, հա, կամ հանձնաժողովից, շատ լավ, լրատվամիջոցներից վերջում կխոսեմ, առաջին հերթին, երբ հրապարակվեց օրաթերթի կողմից տեղեկատվությունը, նույն օրը բոլոր փաստաթղթերով դա հերքվեց մեր կողմից, այնուամենայնիվ այդ հանձնաժողովը վարույթ է հարուցել, հա, ես մի փոքր զրուցել եմ իմ իրավաբան ընկերների հետ եւ ասացի, չկա գաղափար նախաքննության, հա, միջև ինչ որ վարույթ հարուցել, ասին իհարկե կա, պետք է ինչ որ նյութեր ավակեն, կարող են նյութեր ուզել եւ որոշել, վարույթը հարուցել, միջև վարույթ հարուցելը չի դիմվել, վարույթը հարուցելուց հետո դիմել են, ես վարույթը հարուցելու մասին եմ ասում, կարծում եմ այդքան ժամանակ, այդքան գումար, այդքան ռեսուրս պետական ծախսել մի բանի վրա, որը ակնհայտ է, ընդամենը 3000 դրամ կարող էին վճարել, ես կարող անգամ իրանց անվճարը չգիտեմ, բայց 3000 դրամ կարող էին վճարել եւ Պետրի Կիստրով տեսնել, որ ես միջև քաղաքապետ դառնալը այլևս այդ ընկերության տնորեն չեմ հանդիսացել, եթե այդ 3000 դրամը չկա, ես պատրաստ եմ իմ աշխատավարձից, ես 400000 դրամ աշխատավարձ եմ ստանում, պրեմիա չեմ ստանում, ոչ մի ավել գումար չեմ ստանում, իմ աշխատավարձը ամսական կազմում է մաքուր 400000 դրամ, ես իմ 400000 դրամից պատրաստ եմ 3000 դրամը տրամադրել այդ կառույցին, որպեսզի իրանք նայեն, տեսնեն եւ այդ ժամանակը մեր ժամանակը պետության եւ ռեսուրսները դրա համար չծախսեն, ես ճիշտ ասած ուզում եի դա անել, բայց վախեցա կարողա դա էլ կաշարք որպես դիտարկեն այդ 3000-ը, հիմա էլ միապել վարույթ այդտեղ, միապել այդ միապ դե տեսնում եք, ուրեմն կարող եք դա էլ տեսնենք, կարող եք կաշարքը միապել վարույթ այդտեղ բաները, իմը տպավորությունն է, որ բոլոր կոռուպցիոներներին այս երկրում արդեն բռնել ենք, բոլորը նստած են, հիմա զբաղվում ենք այսպիսի հարցերով, այսինքն կոռուպցիոներներ կան, որոնք դեռ նստած չեն, դիմոտ այդպիսի տպավորություն էլի, հա, միտում տեսնում թե ոչ, ճիշտն ասած դա որպես միտում չձևակերպեմ, բայց եթե չեմ սխալվում, այդ կոնկրետ այդ կառույցի ղեկավարը ղեկավարին ներկայացրել է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, ես չեմ ուզում այդտեղ միտում տեսնել, այնուամենայնիվ այս փաստը կուզենայի արձանագրել, չէ, արձանագրում եմ, բայց ինքան կուսակցական է դասը, այո, բայց իրեն ներկայացրել են Լուսավոր Հայաստան կուսակցությունը, երապի տվյալները 3-6 է ձեր վարկանիշը, ինչ վերաբերվում եք, ճիշտ ասած վարկանիշը ես եկել եմ այստեղ աշխատելու, ոչ վարկանիշ բարձրացնելու, ոչինչացնելու, ոչ միջնացնելու, համ քաղաքապետ դուք ասացիք, որ Դավիթ Խաշակյանի հայտարարությունը ապատեղեկատվություն է, այն հայտարարությունը որ գումար է, բայց ինքը վստահեցնում է, որ ձայնագրություններ ունի, սպասում է հրապարակել, ես խնդրում եմ բոլորին, ովքեր ունեն ձայնագրություններ, ինչ որ տեսահոլովակներ, տարբեր տիպի ինչ որ գրագրություններ, ես խնդրում եմ բոլորը հրապարակեք, մենք խոսում ենք, կներեք, բաց լինելու մասին, տրանսպարենսիա, այսպես ասած թափանցիկ լինելու մասին, բայց կներեք, եթե այն մարդիկ, ովքեր խոսում են դրա մասին եւ ասում մենք ունենք, մենք հեսա, արե Ժորժ ջան, բաց եղեք հանրության հետ, եթե դուք մի բան ունեք, եթե մի բան ունեք, խնդրեմ բաց տվեք հասարակության, թող հասարակությունը իմանա ինչ է կատարվում այս երկրում, ոնց կարելի է ունենալ, ես ինչ փաստաթուղթ ունեմ, եթե պահանջում է հանրությունը, մենք եւ օրենք է իհարկե դրա մասին, այսինքն օրենքը առանց խախտելու կարող եմ հրապարակել, քաղաքապետարանից բաց հիմնակ, ես ձեզ ասեմ, այս պահին գոյություն չունի, ես ձեզ դա վստահ եմ ասում, ոչ երբևիցե, ես ասում գրանցվել է, դա այդպես չի, որովհետև այդ ամեն ինչը պետքա ամեն տարվա վերջում է կներենք, մենք հիմա բյուջեն որ քննարկում ենք, տարվա վերջում ենք քննարկում, տա հունիսին չենք քննարկում, եւ բոլոր նվիրատվությունները ես արդեն բազմիցս ասել, տարվա վերջ պետքա հրապարակվեր, այս տարի ինչ ա եղել, ոնց ա եղել, հաշվետվության տեսքով, մենք չենք կարող ամեն օր խոսել ինչ որ մի բաների մասին, ես երեկել եմ ինչ որ բան պայմանավորվել, հիմա ասեմ, երեք չառաջորդել եմ ինչ որ բան պայմանավորվել, ես չեմ կարող ամեն օր օրվա կեսը աշխատեմ, օրվա կեսը պատմեմ, թե ինչ արեցի,
Համակարգականի կոմունալ տնտեսության վարչության պետը աշխատանքից ազատվել է ու Կրկին Խաշակյանը բնդում է, որ տենդեր է եղել, որին իր քրոջ որդին է հաղթել եւ հարցնում է, արդյոք այստեղ չեք տեսնում շահերի վախում ու արդյոք դրանով է պայմանավորված, որ ին աշխատանքից ազատել եք։ Եթե ինչ-որ մեկ ինչ-որ բան գտնում է, ասում եմ, սովորության համաձայն կարող է դիմել արդեն այդ դատախազություն կամ այլ մարմին, չէ, եթե մեկը գտնում է, որ դա այդպես է կամ այդպես չի, ես մենք ունենք հազարավոր տենդերներ եւ ես չեմ հետևում process-ներին, եթե այնուամենայնիվ այո, իր դիմումի համաձայն պարոն Խաչիկյանը ազատվել է աշխատանքից։